Մի հարց տամ բոլոր երևի կասեք չէ, դες չի։ Ուծե մի կամ լավագույն դեպքում միթե այդպես կլինի, հնարավոր չի, հա։ Ինչ եղելա դուք աստուն նախանձեք ու աստուն ատեք։ Հա։ Նախանձեք աստուն ու սկսեք աստուն ատել։ Չէ։ Ով ատես բան արել ձեր բարձացնի։ Լավ, ոչ մեկ չի բարձացնի, բայց հիմա խոսեմ, տեսնեք, որ այդպես բաներ արել եք, այն է շատ։ Ուրեմն մի դեպք եմ ուզում կարդալ ու առաջ գնանք։ Անկան ոչ թե մենակ մենք մարդկանց հանդեպ ենք, իսկ լավ մյուս հարցը տամ, եղել է, որ մարդկանց նախանձեք ու ատեք, գուցե այս անգամ էլ ձեր չբարձացնեք էջ, հա, այդ շատ ծիծաղները ասեց, որ հա, ուրեմն մի քիչ հաջողվեցի, որ համոզվ եմ ձեզ արդեն, որ այդպիսի երևույթ կա մարդկանց մոտ։ Ուրեմն Ադամի համար երկու տղա ծնվեցին, Կայենը և Հաբելը, չոր գրքում է գրված ծննդոց գրքում, և ասում է Հաբելը ոչխարների հովիվ էր, բայց Կայենը երկրագործ էր, և եղավ, որ օրեր անցկացնելու վերջը Կայենը երկրի պտղից է Աստծուն կամ Յահվեին տիրոջը ընծան մատուցեց, ինքը իր ընծան մատուցեց, և Հաբելն էլ մատուցեց իր ոչխարների անդրանիկներից է, և նրանց պտուղներից է, և Տերը Հաբելի և նրա ընծային մտիկ արեց, բայց Կայենին և նրա ընծային մտիկ չարավ, և Կայենը շատ բարկացավ և երեսը կախեց։ Եվ Տերը Կայենին ասեց, ինչու ես բարկացել և ինչու ես երեսդ կախել, չէ որ եթե բարի լինես, կբարձանա, այսինքն երեսդ կբարձանա, բայց եթե բարի չլինես, մեղքը, ասում է, դրան մոտ պարկաց է, և նա քեզ է փափակում, բայց դու իշխիր նրա վրա։ Ուշացում դարձեք, շատ սենց բացատրություն եմ լսել, որ իբր թե Աստված զոհի խորհուրդ էր բացել, էսեր արե, Կայենը պետք է գար բերեր, գար չբերեց, երկրի իբր թե պտղիցը բերեց, դրա համար Աստված նրան չհավանեց, իբր այն էլ գար բերեց, բայց դենց չէր, դա սխալ մտածողություն է, նախ ամեն մեկի իր ունեցածը պետք է բերեր, բայց պատահական չի շեշտվում, պատահական չի գրված, Կայենը իր ասենք արդի կամ դաշտի պտղիցը բերեց, բայց Հաբել իր անդրանիկը բերեց, ու մենք գիտենք միշտ տիրոջ չմտածեք, որ նրանց հայտնված չէր, թե ուզ օրենք չկար, բայց ասում է Աստված հոգով հայտնում էր, հենց Ադամը նաև օրենք չկա Նոյի ժամանակում, օրենք չկա Աբրահամի ժամանակում, և շատ ժամանակում ինչե Մովսեսի միջոցով օրենք եկա, բայց մարդիկ արդեն գիտեին հոբը և այլ, որ տիրոջը զոհ պետք է մատուցեն և ինչպիսի զոհ պետք է մատուցեն, անարատ և հենց առաջնեկը։ Ուրեմն Հաբելը առաջնեկներից ամենալավը ջոկեց, բայց Կայենը հենց իմիջայլոց, ինչ պատահեց, այսինքն հարցը էս չէր, Տերը ոչ թե նայում էր միս լինի, բանջարեղեն չլինի կամ պտուղ չլինի, դրան չէր նայում, Տերը ինքն էլ ցույց տվեց, եթե բարի լինես, նաև Տերը նայում է սրտերին, ոչ թե ձեռի բերած պտուղին, մեկ տիրոջ ճանաչում ենք, ասում մեկը երկու լումա բերեց, մյուսները ոսկի բաներ են գցում, կամ դահեկան էր բերեց, իրա ունեցած ամբողջ չտվեց, բայց մյուսները ոսկի նվերներ էին գցում գանձանակ, բայց Տերը հավանեց այն աղքատ կնոջը, ոչ թե շատ բերելու համար կամ գար բերելու համար կամ ես ինչ բերելու համար հավանեց, այլ որ ամբողջ սրտով տիրոջներ նվիրում են, և Տերն է շատ պարզ ասես պատճառը Կայենին, ոչ թե ասես դու գար պետք է բերեիր կամ չգիտեմ ինչ բերեիր, եթե բարի լինես, հերեսդ կբարձրանա, ոչ թե կկախվի,
Ունեմ բարի չես, տերը նա սիրտը նամ է, նա միտքը գիտեր և նա վերաբերմունքը գիտեր։ Եթե արդար լինես, բարի լինես, բարի լինես, երես էտ կբարը, բայց մեղքը շատ մոտիկ է, դրան առաջ, ասկ, ոտերի դա առաջ է, ես դուրս ես գալիս, ներս ես մտնում, ոչ թե մենակ դուրս գալուց է ոտերի դա առաջ, ներս մտնելուց էր է ոտքերի դա առաջ, ոտքերի դա առաջ է, դրանը շեմի մոտ է, թե ներս մտնես, թե դուրս գաս, կաղ ես դու կո ընտանիքի անդամին վատություն անես, կաղ ես դուրս գաս ուրիշին վատություն անես, ամենայն դեպս կո ոտքերի առաջ է, բայց նայիր, և անգամ Աստված այդ ժամանակից հայտնություն տվեց, հայտնեց, մեղքը քեզ է փափագում, այսինքն մեղքի բնույթը բացեց, ոչ թե հենց այնպես պարկել է ընկած այնտեղ, այլ քեզ է փափագում, այսինքն նրա մեջ կենթանություն կա ինչ որտեղ ոչ կյանքի կենթանություն, բայց ոնց ասած շարժուն է, փափագող է, քեզ է փափագում, բայց դու իշխիր նրան, այսինքն, քեզ է փափագում, այսինքն ինչ է նշանում, ուզում է քեզ իշխել, սա է նշանում, բայց դու նրան իշխիր, այսինքն որ ասում է, քեզ է փափագում, այսինքն տիրոշ խոսքը գիտես ինչ, մի նախադասությունից կարելի է մի գիրք գրել, շատ խորն են տիրոշ խոսքերը, և քեզ է փափագում, շարականության մեջ ասում է, բայց, այդ բայցը շատ բան է խոսում, այսինքն դու իշխիր նրան, այսինքն սա է ասում, քեզ է փափագում, ուզում է քեզ իշխել, ուզում է քեզ ծառայացնել և շարունակ, ստրուկ շինել, դժբախտացնել և այլ և այլ։ Առաջ ճիշտ ասած ենք կամ ենք ուրախանում, որ երբ որ մեկը ասենք ասպեր հավատում եմ, ուրախանում էինք, քիչ եմ հարավոր մարդկանց պատմեինք, մի հոգի էլ եկա, մի հոգի էլ պրկվեց, բայց հետո որ տեսնում ենք, այդ պրկվածները, այդ ապաշխարածները, գուցե հետ են գնացել, Աստված գիտի, բայց ամենքս մեզ նայենք, և շարնակության մեջ պատմությունը ամբողջ չեմ ուզում կարդալ, իր եղբոր վրա բարկացավ, բայց Հաբելը ոչ մի բան չէր արել վատ բան իրան, բայց սկսեց նախանձել և ատել, ինչու, որտեղ նա ընծան ընդունվեց, բայց Հաբելը ոչ մի բանով չէր խանգարել Կայինին, որ ինքը լավ ընծաբերի, սրտանց, բարի սրտով գա, զուր տեղը նախանձեց և զուր տեղը ատեց, ատելություն տարավ մարդասպանության։ Հաբելը ոչինչ չէր արել նրան վատություն, այլ որովհետև կարելի ասել այդ ընդունելությունը Աստծուց, դա հաջողություն էր, նրա հաջողության վրա նախանձեց և ատեց, որ ինքը առավել դուրս եկավ, բայց դերը զգուշացրեց, մեղքը քեզ է փափագում, բայց դու իշխիր նրա վրա, այսինքն նա քեզ գիշխի կտանի մարդասպանության էլ, բայց նա չլսեց, հետո երբ որ եղբորը սպանեց, Աստված հարցում է, ուր է քո եղբայր Հաբելը, նա լիտես ինչ ամբարտավան պատասխան է տալիս Աստծուն, և նա ասես, չգիտեմ, միտե ես եղբորս պահապան եմ, պահակն եմ էլի, այսինքն ծերեմա, չգիտեմ, ուզմա Աստված խապի, բայց Աստված ասում են, դու չես կարանձի խապես, արունը, ձայնը հասել այմ ականջին, արյան ձայնը, քո եղբոր արունը բողոքում է երկրից քո հանդեպ, չգիտեմ որն է, մի թե ես նա պահակն եմ, տեղ գայով մենք պահակել ենք, զարմանում ես մեկ-մեկ մարդիկ վկայում են, իպր տերնենց են նեղված խոսում է, որ երբ որ իրանց մեղքն ես ասում, դրա համար տեր ասում է, իմ հանդիմանություն ես չընդունեցին, այսօր մի եղբոր կանչեցի, հետը խոսեցին, ինչ-որ բան հիշեցրի իրեն, որ ասես չեմ ուզում, քո արունը վրաս լինի, ոչ էլ ուզում դու կորցվես, այս ես բանների համար
դու պետք է ուշացում, դու շատ տկարացած ես։ Ինչ եմ արել, ոչ բան չեմ արել, հիշեցրեցի, որ մի բան դուսեց մեկը քեզ կանչել էր և քեզ հետ խոսացել էր, դուսեց բան վկասեց, այդպես բան չէլ է սուտան, այդպես բան չէլ է, հետո ասի, հիշում ես, ես իշ մի մարդ ունել է իր ասե, այն մարդ էլ քեզ ասել էր, սուս մնա, այդ բանը մի տարածիր, ով քեզ ինչ ասե, հա, բայց նոր ասում է, այդպես բան չի եղել, շարգացում է, ես չեմ հիշում, ձենս կդրեցի ասի, ավելի լավ այլ բան չասեմ, ինչքան ասեմ, այդքան կմեղան չի, ավելի լավ է շատ մեղքի մեջ չգցեմ, դու գիտես ասի, ախպեր ջան, քեզ սիրելով եմ ասում ես այսօր, քեզ կանչել եմ, ոչ թե իբր ուզում եմ մի բան հերես տամ, դու գիտես, այդպես բան չի էլ, քանի բան ասում, այդպես բան չի էլ, ասի լավ, եղավ, մինչ անգամ ասում, եթե ես արել եմ, անես կգավրես, ասի ախպեր, որ անեցքի հարց լինել, ես շուտ ոնց քեզ կանիծեի, Տեր ասում մի անից, ես քեզ կանչել եմ խրատելու, չեմ ասում, որ դու վրետ անեցք վերցես, հարված վերցես, հենց այդ մոտեցումն է ցուցատալի, որ մարդը հոգևոր միտք չունի, ի՞նչ կարիք կա դու քեզ անիծես, եթե ես արդար եմ, ով որ սուտա իբր ես, իրա վրեն անեցք կա, միթե ես քեզ կանչել եմ իրար անիծելու, դրա համար ասի, մարդը պետք է ուշացում դարձի իր խոսքերին էր, ու կնենի, անալիզանի, արդյոք ես իմ խոսք ես ինչ էր, հոգևորի ասած բարեր են, ասած խոսքեր են, թե անհավատի, անհավատներն են ասում, եթե ես արնեմ, տղես մեռնի, չգիտեմ, աղջիկս մեռնի, մարդս մեռնի, մեկն է շշկրվում են, ասում, եթե ես արնեմ, քո մարդը մեռնի, ուշացում դարձեք, նախանց հաջողությունից և ատելություն, ատելություն սպանություն, ես վերջ ես նորից ես ուզում եմ տենանք երկու հոգի դիտմամբ եմ ասում ենց իրանց ապաշխարության համար եմ ասում, նաև ձեր, որ դուք թակարդը չգնեք և դուք չանեք, երկու հոգի մոտ են մեր մի հոգու, մոտ ժամանակն ես մեր, մի քանի կիլոմետրի վրա, մի կիլոմետրի, տեսնում ես մենք, մեր ընկերությունը, մեր տղերքը, ես եկեղեցու անդամն եմ, բայց մեր են անում, իրանք են անում, արդեն բաժանություն է, ես մի եղբայրն եմ մոտենում, հետո ասում եմ, գիտեք ինչ, ձեր ասելով ես ատելության մեջ ենք է, զղջացել եմ, եկել եմ ձեզ ասել, որ դուք սենց բաներ արի, ես ատելության մեջ ենք ա, և ես էլ հանդիմանում եմ այդ անողին, անողներից մեկին, երկու հոգենել է, ասում դու գնացիք ես մարդում գայթակղեցեցիք, Տեր ասում ում սերը սարեց, նա կկորսվի, դուք ես մարդում սերը սարեցրիք, լլավա զղջած, ապաշխարեց, ասում ասել եկել է, քոմոտ էլ ասել է, քեզ, ասում բայց ինք եկ ինձ չի հանդիման է, ինձ ինչ, ինքն ատելության մեջ ընկես, դարձավ փարիսեցիներ և քանաների խոսք, որ հուդային ասում մեզ ինչ, դուք եք գայթակղեցրե, դու ես իրան շարքից հանեք ձե ատելության մեջ, դու ասում ես ինձ ինչ, կհավատայն, որ սենց երևույթներ կլնի, 20-25-30 տարի տարվա գուցե հոգևորի մոտ, տարիքն էլ չի որոշում հոգևորությունը, պտուղը, Աստված ձեզ օրհնի, Ժորժան, զգուշ մնեք, կործանում է ոտերի տարաճա, մեղ կասմը կո առաջնը ոտերի տարաճա, ու կեզա պապագու, որ կեզ իշխի և կործանի կարճ ասաց, հել է ինչ, ինչ գործերով կանցկանցնի, ինչ ճանապարներով կտանի չար, դրա մասին չեմ խոսում, բայց կործանի վերջում, բայց մարդիկ չեն խոստան, մեկ-մեկ էր պան հետո էլ մոտերում ասում, ին մեկի մասին չասես էլի, որ հետ սա հելի, եղբանների մոտը պրոբլեմ չառաջանա իրա համար, բա եղբանները չի մացան, բա աստված, մա գուցե ոմանք են, գիտեն թե մենք իրանց, շատ ժան գիտեք է, ոչ ես վերջես աստված շատ, ես ծուց էլ է տալիս, պարկ աստյուն, ես էլ հոգևորություն չի, ստանով չեն պարծել ու ոչ էլ հպարտանում, բայց մարդիկ մորանում է, որ աստված խոսում է,
Մեկը սուտ էր խոսում, սրտում պատրաստում էր, բան ասելու, մասայի մեջ ասի շատ եղբան ես դեն երկեն, ասի ես հիմա տեսնում եմ քո սրտի մեջ ինչ ա կատարում, սրտություն ես պատրաստում, մի արա մեղք ես։ Այդ օրը ձնչաց, հետո մոտեցավ, երեք հոգով, արջև ասես ճիշտ է իր ասում, տերը ինձ ողորմի ների, ասես տերը չի ողորմի քեզ։ Ողորմությունը տիրոջ լցված է երկիրը, ուղվի ողորմածությանը արժանի մարդ դարձի, այդ ողորմությունը իրան իրան կհոսի քեզ վրա։ Մի ստի։ Պատահում է, որ սենց նայում եմ, տերը ցույց է տալիս։ Այդ էլ իրա ողորմության համար։ Բացահայտում է մարդկանց վիճակ, որ մարդիկ ապաշխարեն, բայց ոմանք էլ չեն սիրում սա։ Իմ հանդիմանություններս ատեցիր։ Նորից ասեմ, որ դուք մի չհամոզվեք, ձեզ համար եմ ասում։ Նոր գեղում մի ժողով կար, ասեցի տերը ցույց է տալիս, հիմա ցույց է տվել, շատերի վիճակը կարամ ասեմ, մի խափեք ձեզ, ապաշխարեք։ Ժողովից հետո մի 10-15 հոգի մնացին, բայց եթե ճիշտ է դեմ մեզ ասա, ասե որ ասեմ, ես վկայով պետք է ասեմ, մարդ էլ նստեցնեմ կողքս, որ դուք հետո չասեք սխալ ասեց։ Ամեն պահ չի այդ հայտնությունները, բայց այդ պահին տերը հայտնություններ տվեց։ Ամեն մեկի իր վիճակ ասեցի, ասեմ ճիշտ է, քո սրտում էսա, քո գործերը էսա, որ չեմ տեսի Աստված հայտնելա, եւ այլ, եւ այլ, եւ այլ, գնա ապաշխարի։ Որը լուրջ ուշացում դարձեց, որն էլ չէ։ Ասեցին, հա, ճիշտ է տերը ների, բայց անցավ ժամանակ, նորից նույն մարդը, նույն մարդը։ Էլ տերն ինչ անի, ասում է, ինչ էր պետք իմ այգու համար անեի, որ չարեցի։ Ինչ պետք անեի, որ չարեցի։ Այս հայտնությունները մեզ շնորհքի չէ, ոչ իմ լավ հոգևոր լինելուց է, Դանիելն էլ ասես, չէ՞։ Իմ լավ լինելուց է, չի որ ով թակավոր, որ ես իմացա քո երազն ու երազի մեկնությունը, այլ տերն է ուզում քեզ լավություն անել։ Նմանապես տերը իր ժողովրդին է ուզում լավություն անել, ոչ թե իբր ես լավն եմ, դրա համար այդ չեմ ուզում ասել, եթե մեկը սխալ կմտածի, թող այդպես չմտածի։ Տերը ձեզ օրհնի, ուրեմն անցնենք առաջ, ուրեմն տեսանք, չէ՞, մի փաստ, սա, գիտեք ինչ, Կայենն էլ ա գնացել, Աբելն էլ ա գնացել, Ադամն էլ չկա։ Այս բաները ասում ա օրինակի համար նրանց պատահեցին, բայց մեզ խրատի համար գրվեց։ Անձամբ ինձ էլ հայտնություն եղել է, մի օր սենց գիրք էի կարդում, այդ ժամանակ շատ հնարավորություն ունեի, գնում էի իմ աշխատանքը հենց էր, որ ամբողջ օրը մի երկու ժամ աշխատի, ամեն ինչ պատրաստում էի, անխափան աշխատի ու ամբողջ օրը դեմս էր, եթե 8 ժամ աշխատանքը, 6 ժամ կամ մինիմում 5 ժամ ընթերցանության մեջ էի, օրական։ Ու հետաքրքիր է, որ հանդիպում էի Հուդայի դեպքին, միայն մի տեղ չի գրած, ասի մի ինչ է, որ հաստն ինքը մատնություն անի, քանի անգամ ասում է, մատնի չէ, մատնի չէ, ընտրության ժամանակ, որ մատնեց նրան, եվ այլ, եվ այլ, արդեն շատ անգամ ամբողջ կտական, կարդացել եմ, զրույց սկսում եմ, կարդում եմ, ինչքան հանդիպում եմ այդ Հուդայի դեպքին, սա եմ ասում, աննամոթայ, ո՞նց մատնեց Հիսուսին, է, ինչ կեղտոտ մարդուս եկավ, այդքան հրաշք տեսավ, ինչքան նշան տեսավ, հիսի ձեռով, ինչքան հաջողություն, բժշկություն, եվ այլ, այլ, ո՞նց թույլ տվեց իրան։ Անդադ, այսպես կոպիտ ասած, մտքով մի քանի քարկցում եմ Հուդայի վրեն ու անցնում եմ շարունակում կարդալս։ Հենց ասում եմ Հուդայի անունը կարդում եմ, մի քանի քարկցում եմ վրեն։ Չեմ ասում, իսկ անց հայոյեմ եմ կամ բան, չէ, միշտ մեղադրում եմ, այդ քարկցել, այսինքն միշտ մեղադրով սրտով եմ նայում իրան։ Նորից ինձ հանդիպեցի մի ավետարանում, անցա մեկ էլ Սուրբ Հոգին ինձ հանդիմանեց։ Ասեց, հիմա ոչ Հուդան կա, ոչ Պետրոս կա, ոչ են մեկը կա, իրանք գնացել են։ Կա, այսինքն չկա, չեմ ասում, վերացել են, երկրի վրա չկան։ Բայց ասեց, գրվել է, որ դուք խրատվեք, ես բաներից հեռու մնաք։
Ձեր համար է գրվել, որ հիմանակ ինչ է կատարել, ես ձեր համար դասեր են, որ գրվել են։ Հիմա ավելի կայնի գրվածներ, մեր համար դասեր են։ Ոչ թե կարդանք, մի քարքցենք կայնի վրեն ու անցնենք առաջ։ Մենք նրան ասում ենք, որ ես ինձ ես մարդու մասին, ինչ մենք գիտի թե մի գունդ ցեխ ձեր, ասում ենք, շապը մի հերեսին ու անցնում էի։ Մարդ մտքով ինչ ասես կարա անի, բայց իրականությունը դա չի։ Սենք խրատի համար են մեզ գրվել, դրա համար ոչ Հուդան կա, ոչ Կայեն կա, ոչ Հաբել կա, ոչ են լավ մարգարեներն ու հավատացաները հիմա երկրի վրա կան, բայց գիրքը թողվել է մեզ, որ մենք դաստիարակվենք, խրատվենք, ուղղվենք, վաղը պատասխանք, տանք Տեր ասեց, ահա առաջուց ձեզ ասեցի, այսինքն եթե չկատարեք, եթե շեղվեք, պատասխանատու եք, այն էլ վատ պատասխանով։ Շատերը սիրում են, գիտես ինչ ուրախալի թեմաներ, բալավ ես ով պետի խոսա, վատամար թրնելու, ինձ ձեր աշկից սևցնելու, ուզում եմ ձեզ լավություն անեմ։ Լավ կլներ չէ, մեր լավ թեմա ասեք, հնեիք, ուրախանայիք, տեղներից վազեք, հա ուրախությունից։ Այդպես թեմաներ էլ կա, կգա դրա ժամանակ, որ Աստված ուրախալի շատ բաներ կասի, բայց հիմա սուղ ժամանակներ են, մենք առագությամբ պետք է փոխվենք, ժամանակ չկա ուրիշ բանով զբաղվելու։ Չգիտեմ, այսօր հա Տեր ինձ բաներ է հիշեցնում, ասեմ, ուզում եի չասեմ, բայց պետք է ասեմ, որտեղ Սուրբ Հոգին ասում է, մի հայտնություն տեսա, մի խումբ հոգևորներ, սենց երգում են, ուրախանում են, մի հատ են մեքենայի մեջ են, դռները բաց են, որ շատ մարդատար էլի, երգում են, ես էլ տեսնում եմ վայրի շները հեռվից կատաղած գալիս են, որ սենց քրքր են, ձեռով եմ անում, փախեք, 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 սրանք էլ գիտեն, ես իրանց բալետ եմ անում էլի, որ իրանց երգով եմ ուրախանում, սենց ապ ձենս չի հետ, բայց որ բաներով հասկանում չէ, մեկը տեսա շները, մտան սկսին քրքրել նրանց։ Այսինքն շատ ժամանակ մարդիկ չեն զգում վտանգը, ուրախացած են ինչ-որ ներկա կատարվող ինչ-որ հաջողություններից, դրա համար եմ ասում, հիմա շատ սուղ է ժամանակը, գուցե մենք ինչ-որ բաներով հիմա դնենք, ցնցանք, ուրախանանք, գուցե պարեք, գուցե չգիտեմ ինչ անեք, ով ոնց կարող է տիրոջ առաջ արտահայտվել, բայց կտենանք ժամանակ չբավարարես, որ փոփոխության ենթարկեն, դռները փակեք այդ շաների առաջ։ Ուրեմն անցնենք առաջ, հետաքրքիր մի կարծես թե իրար չի բռնում, կարծես թե, բայց կարդամ ու կիսվենք միասին։ Հետաքրքիր հայտնություն, մի էջ չկա, նորմալ մի էջ չկա, բայց որ գիրքը գրես, մի ամբողջ գիրքի այս հատվածը Տիրոջ խոսքից։ Հովանու ավետանը առաջին գլուխ, առաջին խոսքից, լուշացում դարձեք, սկզբում էր բանը և բանն Աստծո մոտ էր, և բանն Աստված էր, ոչ թե միայն Աստծո մոտ էր, այլ հենց ինքն էլ Աստված էր, Հիսուսի մասին է խոսքը, բանը նկատի ունի, ասենքին Աստծո խոսք, ասենքին նորից ձեզ ասել եմ, ինչու է Հիսուսը կոչում Աստծո խոսք, որտեղ Աստված իր ամբողջ սրտի ուզածը, ծրագիրը, նպատակը, ինչ որ ուներ մարդուն ասելու Հիսուսով ասեց, ուրիշները խոսքով են ասում ավելի, բայց Հիսուսը Աստծո սրտի խոսքն էր, որ Հիսուսով Աստված իր ծրագիրը, միտքը, սերը արտահայտեց, ցույց տվեց, խոսեց Հիսուսով, խոսեց մեզ հետ։ Նա սկզբում Աստծո մոտ էր, ամեն բան նրանով եղավ և առանց նրա ոչինչ չեղավ, ինչ որ եղավ, նրանով էր կյանքը և կյանքը մարդկանց լույսն էր, և լույսը խավարում լույս է տալիս, և խավարը չիմացավ նրան։ Եվ հետո Հովանեսի մասին է վկան, որ գիտեին շատերը ինքն է լույսը, բայց Հովանես ասես, չէ, ես չեմ, եկել եմ լույսի համար վկայելու, և իններորդ խոսքում ասում է,
Այն էր ճշմարիտ լույսը, որ ամեն մարդի լուսավորում է, որ գալիս է աշխարհ։ Աշխարհում էր, եւ աշխարհը նրանով եղավ, եւ աշխարհը նրան չճանաչեց։ Իրենների մեջ եկավ, իրենները նրան չընդունեցին, բայց որոնք որ նրան ընդունեցին, իշխանություն տրվեց նրանց Աստծո որդին լինելու։ Նրանց, որ նրա անունին հավատում են, որոնք ոչ արունից, ոչ մարմնից կամքից եւ ոչ մարդու կամքից, այլ Աստծուց ծնվեցին։ Եվ բանը մարմին եղավ եւ բնակվեց մեր մեջ, եւ նա փառքը տեսանք ինչպես հորից եղած միածնի փառք շնորհքով եւ ճշմարտությամբ լիքը։ Եվ 17-ը շարունակ կարդամ, որտեղ օրենքը Մովսեսի ձեռքով տրվեց, տրվեց շնորհքը, ճշմարտությունը Հիսուս Քրիստոսի ձեռքով եղավ։ Աստծուն ոչ ոք չի տեսել երբեք, բայց միածին որդին, հոր ծոցում լինողը, նա պատմեց։ Ուշացուն դարձեք, կորչ, որ մի քիչ առաջ կարդա, երևի մի երկու րոպե չտևար, բայց նախ բացահայտես Փրկչի ով լինելը, Աստծո մարդուն մոտեցման, մարդու հետ խոսելու ճանապարհ առաջինը Հիսուսով, իհարկե Հիսուսն էլ ավետարանով է ներկայացված։ Ով է ինքը, այսպիսի վկայություն ունեք պատմության մեջ, ինչ վկայություն այստեղ Հիսուսի համար եղավ, նման անձնավորություն եղել է երկրի վրա երբևիցե, չի եղել։ Եվ այս ամենաբարձր որակներով, կարողությունով եւ փառքով անձնավորությունը դարձավ մեր Փրկիչը։ Եվ ինչ ասում, իհարկե արդեն ժամանակի համար չեմ ուզում կարդալ, օրենքը ներկայացնում է որպես լույս Հռոմացի թղթում, բայց այստեղ ասում է Հիսուսն էլ է լույս, բայց այս լույսերին տարբերություն կա, ասում է օրենքով է եղավ գիտություն, բայց Քրիստոսով եղավ փրկություն, շնորհք եւ ճշմարտություն։ Օրենքը գիտության լույս էր, փրկության լույս չէր։ Օրենքը լուսավորեց մարդուն, կարճ եմ ասում, հենց այստեղ ասեց, այս կարճ, ոչ մարմնից, կարդամ նորից այդ տեղը, որոնք ոչ արունից, ոչ մարմնի կամքից, ոչ էլ մարդու կամքից։ Սա շատ տարբեր բաներ են և կարևոր հարցեր են, ուշացում դարձեք։ Արյունից, արյունը ներկայացնում է գենը, որ ոչ մարդու կամքից, ոչ մարմնի կամքից, այսինքն գենը իր կարողությունը եւ շարունակության մեջ իր բնությունը։ Ոչ մարմնի կամքից, ոչ մարդու կամքից, այսինքն ուշացում դարձեք, շատ ժամանակ նախանձն ու չարությունն ու ատելությունը ստեղից էլ առաջանում, այսինքն քո փրկության համար ոչ քո գենը նշանակություն ունի, թե դու որ գենից ես, որ ազգից ես, որ ցեղից ես, հիմա աշխարհում շատ այս բան կա, մեռած պապեր կան, որ ժամանակին այս լավ անուն են ունեցել, շատ ազգեր ասիական մանավանդ, թեև հիմա եվրոպական էլ պակաս չի են թագուի թագավոր ճանաչվածներ, ես գենից այն գենից ա, ուրեմն ինչ ասում, մեկ է սենց էր անում, ասում է մեր ցեղի մեջ եղել են աղեք, բեգեր, մենք անտեր մարդիկ չենք, էլ մեռելներն են ճանաչում իրենց տեր, խոսում են, զրուցում են, ես պայտակ կանգնած եմ, որ ես նայեց, ես մոտեցա, բա մեր ցեղը ես ինչ աղենա ունեցա, այն ինչ բեգնա ունեցա, ես ինչ են, ինչ են, ինչը, հետո ներկա ժամանակից որոշ մարդկանց ասում է, ա դու կոնտեր եք, կոնտեր, ոչ բեգ եք ունեցա, ոչ աղա եք ունեցա, անտեր եք, մեկին ինձ նայեց, ասում է, ձեր տերն ով ա, յանի ձեզնից էլ աղա բեգ եղել ա երբևիցե, ասի մեր տերն էլ Աստված ա, ձերը մեռած տերեր են, հիմա կենդանի տեր ա, էլ կողի մարդիկ խնդացին, ինքս
չէ սпасում այդ պատասխան, միանգամից սառեց։ Այսինքն բարձրում է իրենց անցածներով, այս ինչ ցեղից ենք, ինչ այն Ասկրուստամի մասին ասում է, ես ծնյալ շահ եմ, այսինքն շահի սերունդ եմ, այն մեկին ես ասում եմ, ես ինչ մարգարեի սերունդ եմ, այն մեկին ես ինչ ազգի ցեղի պատկանելություն ունեմ, սաղ ջնջեց Սուրբ Գիրքը, ոչ դրանից, ոչ դրանից, ոչ դրանից, ոչ արունից, ոչ մարդու կամ մարմնից, ոչ էլ մարդու կամքից, այսինքն մարմնիցը բնությունն է, գենն է, եւ ոչ էլ քո կարողությունն է։ Ոչ գենդ կարա քեզ օգնի փրկության ու մեղքերի թողության մեջ, ոչ քո բնությունը, որի փր ես գիտես ինչ բնույթ ունեմ, ուրիշների նման չեմ, ուրիշների մեղավոր չեմ, ուրիշներին փարսեցու աղոտքի, ես նրանց նման չեմ, թե ոմանք մեկը տերմ եմ, ժողովի ժամանակ շուտ ես զարմաց, ասի լավ, ես այդ առակը չի կարդացել, որ տերը պատմեց, աղոտքի ժամանակ ասում, Տեր Աստված, մենք ուրիշների նման չենք, ուրիշները կեղտոտության մեջ, հիմա մենք ժողովի ենք, հիմա գուցե արաղների խմիշկի դեմ են նստած, մենք աղոտքի մեջ ենք, ասում լավ, ես փարսեցու մաքսավորի աղոտքը չի կարդացել, ես ի՞նչ անում տիրոջ առաջ, հպարտություն անում, համեմատվում ա ուրիշի հետ ու հպարտ անում ա, մի համեմատվեք, դες մի խոսքա դիտմամբ ասել ենք, որպես խրատ երկել կա, եթե դու քեզանից ցածրի հետ համեմատվես, հպարտանալի ես կործանվես, եթե քեզանից բարձրի հետ համեմատվես, քեզ դժբախտ ես զգալու ու երբևիցե ոչ մի շնորհք ու ողորմություն չես հասկանալու Աստծուց, դա համար դու ապրի քեզ համեմատի Աստծո օրենքի, Աստծո կամքի հետ, որ քո պակասություն տենաս աճես դեպի լավը։ Բայց շատերը հիմա համեմատվում են, մեկ էլ տեսնում ես հոգևորները, մերոնք, ախպերս, քուրես, մամաս, պապաս, ես ինչ ցեղից, գիտես ինչ հարուստ են լինել վախտին, ափսոս կորել այդ ոսկիները, վերջը, դա գլուխ գովալով, սիրում են գլուխ գովալ, գիտես ինչ եմ արել վախտին, մեկին ես սենց օգնեցի, ասես վայ, ախպեր, որ դու չլեր, ես մեռացի, կորած էի, կասեն այդ մարդիկ իրանց երախտագիտության համատ, եթե լավություն ես արել, բայց դա մեզ նժար չպետի շարժի, Աստված օրհնի քեզ, դա որ միշտ Աստված իմ ձեռով էլ չլինի, թո տարբեր միջոցներով քեզ օգնական լինի, բայց եթե ես այդ դարձնեմ մի հատ հպարտանալու միջոց, գլուխ գովալու, դա շատ վատ է, եւ ինչ ասում, ոչ ես, ոչ են, ոչ են, եւ Հռոմեացիների 8-րդ գլխում հենց այդ մասի խոսում է, որ 7-ից է խոսում եւ 8-ից հենց ասում է, եւ նրանք փրկություն ունեն, այսպես որոնք մարմնավորապես չէ, մարմնի հոգերապես, որտեւ մարմնի գործերը չեն կարող մարդուն փրկության հասցնել, իմանում եք, այսինքն մարմին նկատի ունի այս տեքստի մեջ որպես մարդկային մարմնավոր բնությունը, ոչ մի բնույթ չկա, ոչ մի ցեղ չկա, ոչ մի ազգ չկա, դրա համար ինչ որտեղ Պողոս ասում է, չէ, իր ժողովրդի համար ասում է, իրանց արդարությունը առաջ քաշելու համար Աստծո արդարությանը աննազան գտնվեցին, այսինքն իրենցը, բայց մենք փրկվում ենք, գիտեք, Աստծո արդարությունով, Քրիստոսի արդարությունով, Քրիստոսի գործով, մեր չէ, բայց ես մարդիկ իրենցը, այսինքն իրենցը նշանակում է, իրենք ուզում են ցույց տամ, որ ես կարամ ինձ փրկեմ, բա ես ինչի Աբրահամի սերունդ եմ, Դավթից եմ, գուցե ումից եմ, կամ Նոից եմ, իրենց արդարությունը առաջ բերելով Աստծո արդարությանը անհնազանդ գտնվեցին, եւ այստեղ նորից գալիս եմ Կայենի ու Հաբելի դեպքին, շատ ժամանակ շատ մարդկու եմ հանդիպել, ատում են ավետարանը, ատում են Հիսուսին, ինչու, որտեւ Հիսուս ասում է, փրկության համար քո ամեն ինչքերը ոչինչ են, նրանք չեն սիրում, որ իրանց ունեցածին ոչինչ ասես, ոչ թե մենակ Պողոսի ժողովրդից մարդիկ, այս մեր կողքիներից է, մեր ժողովրդներից է, մեր հարազատներից է,
Փորձվի, դու ասես, դու անկարող ես, կամ շշկրվես, ասես, քո ուժերը ոչինչ են։ Էլ չեն սիրում քեզ, ատում են ճշմարտություն խոսելու համար։ Ատում են Հիսուսին, որ Հիսուսը իրենց ուժերով չի ուզում իրենց փրկի, ոչ էլ իրենց արդարությունով։ Ասում եմ, քո արդարությունը, ես այս մարդկանց ասում եմ, մեր ամեն արդարությունը, ոչ թե մի քանի արդարությունը, կեղտոտ լաթի պես է, գիտեք ինչ է գրած։ Բայց մարդիկ դեռ իրենց արդարությունը, իրենց ով լինելը, ես, առաջ են ուզում բերեն, դու կորար, հաստատ կորար։ Իրենց նվերներով կպարծենան, չգիտեմ իրենց, էլ եմ ասում, շատ պարծանքի բան։ Եթե բացի Աստծու շնորհքից, ողորմությունից ուրիշ բանով դու կարաս պարծենաս ու դա գնահատես որպես քեզ համար մի բարձր, մի բան, դու կորար։ Միկին կանչեց, հիվանդեր, ասիք ինքը չկանչեց, գնացի այստեղից հեռու էր մոտ 100 կիլոմետր, երբ որ գնացի, այդտեղի հավատացի, ասի Միկին կա, հիվանդա, լսել է եկել ես, ասում թողա ինձ համար աղոտ քանի։ Գնաց, տեսա պարկած է տեղաշորի մեջ, մայրն էլ ուրիշ երկրից է եկել, խնամելու, ոչ Հայաստանից, խնամք է տանում, բայց հպարտություն ունի, չի ուզում մեզ ականջ դնել, ես ասես պետք է խոսեմ քեզ հետ, նոր աղոտ քանենք, ասես պետք է խոսեմ, հետո խոսելու ժամանակ ասեցի, որ առանց մեղքերը գիտակցելու, խոստովանելու, բժշկություն չի լինելու, բոլորս մեղավոր ենք։ Այդ կինը ասեց, գիտես ինչ, դե եղբայր ասես, բայց հավատացյալ չէր այդ ժամանակ, ասեց, եղբայր ջան, ձեր խաթրից չլնելու համար, ասում եմ, հա, մեղավոր եմ, բայց որ մտածում եմ, ես ինչ եմ արևոր, ինչ եմ արևոր, ես ոչ մի մեղք չեմ գործել, ես էլ ուրիշ բաներ չասեց, ասի գիտեք չէ, անհավատությունը մեղք ա հենց, Աստված ասեմ, մեռելների արդյունք ասում ես, չէ, չես հավատացի, չէ, չէ, ասում չեմ հավատացի, Աստված ասում է, Հիսուսն իմ որդին է, դու չես հավատացի, ճիշտ է, հա, այսինքն ինչ անեմ, էլի բաներ ասեցի, այդ շարանը չեմ ասում, այսինքն ինչ անեմ, երբ որ Աստված խոսել է, Սուրբ Աստված, անսուտն Աստված, երբ որ Սուրբ բերանով խոսել է, դու չես հավատացի, դա ինչ է նշանակում, Շագում դու ասպես սուտ ես խոսում, տեր աստված, մեկ է տեսա իրա մեր ընդից խժած, ոչ թե գորած, խժած է, ձերները բանկար ընգավ, կողքի սենյակ դուր բացել, ոնց թե աստծուն ասես սուտ ասան, խի ով իրան թույլ կտա աստծուն ասի սուտ ասան, ասի այո, եթե ես հիմա ասում եմ, իմ տանը հեռուստացույց կամ մեծ կամ փոքր կամ ինձ ձև, եթե դու ասպես չեմ հավատում, նշանում ասպես ես սուտ եմ խոսում, նմանապես Աստծո ասածներին չհավատանը, էսի շատ մեծ մեղք է, և հավատքը, անհավատությունը ջրի նման նույն մակարդակի վրա են կամ գիտեք, չէ, ասենք ինչ-որ բանի մեջ թեկուզ է ջուր ես լսում, ես կոմը կանգնում է, ուզում է ապակից լինի, ուզում է ռեզինից ինչ-որ բան լինի, եթե ես կոմը կանգնածը ես մակարդակի, են կոմը հավասարը կանգնում, երբեք չմտածեք սենց, խաղթում մտի անեն դիտմամբ պագ են կամ բերան, ասի հավատքով պերկությունը, անհավատությունը ամենամեծ միջոցը, Քրիստոսի ողորմություն ընդունելու հավատքն է, ամենամեծ անարգանքն էլ անհավատությունն է, նույն մակարդակի վրա են կայնած, գողությունն է լավ վատ, շնությունն է լավ վատ, տարբեր բաները շատ վատ բաներ են, բայց անհավատություն դրանցից ծանր մեղքը։ Դուք մեծ մեղավորներ եք, խոստովանեք, խոստովանեք, ոչ թե մենակ բժշկության համար, փրկության համար չեք կորսվելու եք։ Իհարկե խոստովանեց այդ կինը, բժշկվեց, Փառք Աստծուն, Աստված բժշկեց, ես չէ։ Են կինն էլ ընդունեց, հետո որ գնաց իրա երկիր, դենց ես բաները խառնվավ աշխարը, տեղեկություն չունեցա, կնոջն էլ, են կինն էլ գնաց Եվրոպա, եկավ, շփում չունեմ,
Բայց ահագին տարիներ ինքը այդ տեղի եկեղեցում էր։ Ուրեմն ժողովուրդ ջան, ուշացում դարձեք։ Մենք ասում ենք, չէ, Աստծուն չենք նախանձի, չենք ատե։ Ատելը այնպես չի, որ շուխուրով գունավոր հանես ու ասես Աստծուն ատում եմ, երևա չերևա։ Եթե դու քո արդարությանս վստահ ես, կամ քո փառքին, քո պատվին, քո ցեղին, քո ազգին, դրանցով պարծեցել ես, ինստինկտիվ դու ատում ես Աստծո շնորհքը։ Հետո լավ, ծերջ բարձացնող էլ չկա, է։ Հələ մի ես քուր եղբանին տեսեք։ Ձեր էլ չեք բարձացնում, հա, այտենց չեք արի էջ։ Ձեր ձեզ ների, մեզ ինձ էլ ների։ Բժշկի, ինստինկտիվ դա ատելություն է Աստծո շնորհքի, Աստծո տվածի, Աստծո խոսքի հանդեպ, Աստծո բերանի հանդեպ։ Նախանց Հիսուսնով է, որ ես իմ արդարությունով չփրկվեմ, կարծես Հիսուսի, հա՞։ Դա է դուս գալիս, եթե ես իմ արդարությունն եմ առաջ քաշում, իմ ցեղի մեծությունն եմ առաջ քաշում, կամ էլ իմ շատերն էլ պարծենում են իրենց հանցագործներով։ Այսինքն հանցագործով պարծեցողը նշանակում է Հիսուսին ցածրացնում է։ Հետո ասում եմ մի բան ապատում, որ մեղքիս համար։ Որ մեղքիս համար կարծես։ Մենից երկնքից եկած մարդ ենք, որ ասենք, որ մեղքիս համար։ Ծնվել ենք այդ հենց տգիտության մեղքերը հանած միլիարդավոր մեղքեր են գործել, մինչև որ հասկանանք Տերը ով է։ Ադամի մեղքը նրան կործեց, մեր այն ամբողջ ցանկը, ցանկ չէ, իշխան եմ ինչ քանի գիրք կազմի, եթե գրեն մեր մեղքերը։ Ասում ենք, որ մեղքի համար։ Փառք ասում, որ այդ հսկա քանակի մեղքերը ջնջեց, ես ինչ շնորհքեր, ես ինչ ողորմություն, ինչ փրկություն էր։ Օրենքը չէր կարա ջնջեր, որտեղ օրենքը ջնջող չի, միայն բաց այտող է։ Շատերը ասում են, հակառակ ասում գիրք իրար, հակառակ չի, օրենքը ուրիշ գործ անում, շնորհքն ուրիշ գործ անում։ Օրենքը միայն բաց այտում են բժշկական գործիքների միջոցներում, որ բաց այտում է հիվանդությունը, բայց բժիշկը ուրիշ միջոցներով բուժում է, օրինակ ռենտգենը, տոմոգրաֆիան, չի բուժում, բայց լավ բաներ են, չէ՞, բացահայտում են, սոնոգրաֆիան, ասենք մյուս միջոցները, լավ բաներ են, բացահայտում են, բայց բժշկություն չեն անում։ Դրա համար ասում է, օրենքը բարի է, որ չի փրկում, չի նշանակում բարի չի, այդ նպատակով է տրվել։ Ասում է, օրենքը մեջ ընկավ, որ մեղք է երևա, մինչև մեղքը չի երևա, դո մեր ապու պապուն ու ցեղ ու տատու չճանաչեք, չենք հոժարվի Աստծո կամքի ու շնորհքի հետ։ Դրա համար Աստծո մեր լավ գործ անում, որ մենք լավ հասկանանք մենք ով ենք, որ նոր ասենք, Տեր, ես իմ ոչ մի եղած չեղածով փրկություն չունեմ, փրկիր ինձ։ Ես կորսվող մարդ եմ, խոստովանության մի մասն էլ սա է, ոչ թե մենակ ես խոստովանում, որ Տեր, ես կորսեցի այն սխալը, այն մեղքը, այն չարությունը, նաև սա խոստովանում, ես կորսված մարդ եմ, փրկիր ինձ, չեմ կարող փրկվել առանց քեզ Տեր Հիսուս, բայց շատեր այսօր Հիսուսին են կոմ են դնում, փրկության տարբեր երկեր են ման գալիս, գուցե մի կրոն, մի ինչ-որ մեկը կենթանի, այնպիսի մի հրեշտակ, դո հրեշտակը իրան փրկողը երկնքից չեն ընկնի։ Մյուսները խոնար, վախվորած ապում են Աստծո առաջ։ Այդ որ հրեշտակն ա, որ գասի ես փրկի չեմ։ Մի օր մեկը Վրաստանում ենք, Թիբլիս քաղաքում, տեսա մի մարդ եկել ա ժողովին, դեղի ժողովին, թուղթ ու գրիչը վերցրել ա, ասում ա, գիտես խեմ եք էստե, ասում ինչ ես եկել, եկել եմ ձեր սխալները գրեմ ու ձեզի դատի տամ։ Հա, մեկ էլ նախկին այդ կրոնի հոգևորականներից մեկը, որ հրեշտակ էր պաշտում, ինքը ապաշխարել է,
Խոսում ես այդ մարդու կողքեր նստած է, տեղ էլ չկար անգամ նստեն, ես ու ինքը գետնին նստած ենք մեր համար այդ միջանցքում։ Այդ եղբարը, որ մեր հետ Հայաստանից էր եկել, խոսք էր խոսում, խոսքի մեջ ասես, մենք պաշտում ենք առաջ սատանային։ Մենք ես մարդը գրեց, դուք մեր պաշտամունքի անձին ասիք սատանա։ Ես ձեզ դատի եմ տանում, դուք անպատվել եք մեզ։ Ասի, բայց դու ինչո՞ւ ես համոզված, որ նա սատանա չի։ Ասի, դե դու ապացուցի։ Ձեր գրքում կա դենց գրած։ Ասի, հա։ Բացի Աստվածաշունչը նստած տեղը իրան ցույց եմ տալիս, մեկ է խոսքը փոխեց։ Չէ, ձեր գրքից չեմ ուզում։ Ես ուզում եմ առանց ձեր գրքի, տրամաբանորեն։ Ասի, տրամաբանորեն ապացուցեմ քեզ։ Մեր ազգի, քո ազգի մեջ, ասում են, դու պապական խոսք ես, նոր խոսք չեմ հորինում, միայն քո Տեր Աստծուն պաշտի և նրան երկրպագիր, ասված է, այո, ասի, բա այդ հրեշտակը, որ իրան երկրպագել է տալիս, դե էդի սատանույցուն չի, դե դա չասի ինձ երկրպագեք, ասի, Աստծուն երկրպագեք, ինչի այդ չարություն անում, արդարացնելու համար այդ հրեշտակին ասում, ինքը մեզ չի ասել ինձ երկրպագեք, էդի մեր սրտով անցնում, մենք մեր կամքով իրան պաշտում ենք երկրպագում ենք։ Ասի, դու քո տունը քանդում ես, այդ խեղճ հրեշտակի տունն էլ հետը։ Ասի, որ ինքը չի ասում, դու քո ասելով ասում, ինձ մի երկրպագեք, բայց չի ասում, ինչ էլ զորով երկրպագում, կրակը բերեմ դրա գլխին էլ։ Մի երկրպագեք այդ խեղճին, ինչ է երկրպագում, դե որ ասում ես ինքը չի ուզում։ Մեկ է վերջում հելավ ասել, մեկ է ես ձեզ դատի եմ տալում, մտնելու եք ծակը, ասի մենք արդար ենք, փոս փորող ինքը կգնի փոսը, մի շաբաթ հետո զանգին, ասին պահեստապետը, էլ ես ինչա կերետ դատել են, բռնել են, սովետի ժամանակով էդ, ամենայն դեպս, ժողովուրդ ջան, էսա, որ այդ կարճ հատվածը ավետարանը Հովանու շատ մեծ բաներ հայտնեց, ով է քո փրկիչը, ինչ անձնավորություն է, Աստծո մոտ էր և Աստված էր, ամեն բան նրանով եղավ, առանց նրան ոչինչ չի եղավ, այդ ամեն բանի մեջ մտնում է նաև փրկությունը, փրկությունն էլ առանց նրան չի, նրանով է, ուրիշ ճանապարհ չկա, ինչ կրոն ուզում ես գնա, ինչ հավատք ուզում ես ունեցի, ինչ կուրքու ես, ինչ ուզում ես վերցատար, ոսկուց լինի արծաթից, բրիլիանտով զարդարի, փրկություն չեն դրանք, փրկիչը միայն նա է, որ Աստծո մոտ էր, Աստված էր, սկզբում էր և ամեն բան նրանով եղավ, այ էս է փրկիչը, և նա հայտնեց քեզ, ոչ Արունից, ոչ մարմնից, ոչ էլ մարդու կամքից, ասին քո եղած չեղածը ամբողջ էս իրեք բանի մեջ է, քո գենը, քո բնությունը և քո անձը, ոչնչով դու փրկություն չունես, նա է փրկիչը, օրենք կա, որ ասում Մովսեսի ձեռով եղավ օրենքը, շնորհքն ու ճշմարությունը Հիսուս Քրիստոսի, օրենքը գիտության լույս էր, Քրիստոսի ավետարանը, Քրիստոսը փրկության լույսն է, հավիտենական փրկության լույսն է, Աստված ձեզ օրհնի պահին։